դու ծանոթ ես աշրակ գյուղին, ուր ծիրանն է հասնում ճյուղին, ուր կտրին չիրն է քաղցրանում, ուր հոտը սարն է բարձրանում, ուր փեշի դակարգացի, տանքդ ուրին նստացացի, աղջիկները կարմիր հակած, տղաները փուշի կապած, ձայն են տալիս իրար հերթով, և գյուղա մեջ գալիս խմբով, երբ զուռնան իր ձայնը սլում, դափի բեռնից խոսքը խլում, աշրակ գյուղից հյուր է կանչում, ժղարշիկին ու աղաքչուն, իրինդին ու Սաստաշենին, թե հերիք է, հրձենք, բարենք, եկեք Սաստա պարը պարենք, պարեց, պարեց Սասում ողջ աշխարը հիացավ, պարեց Սասում ողջ աշխարը հասկացավ, որ բար չէ սա, այլ մի երկրի քաչ պատմություն, ուր պարտությունն անգամ ունի է պարտություն, և չի հաղթի ոչինչ այս հին ժողովրդին, որ այս կամքով ու այս ճանքով բարել գիտի, հասկացան ու ասին իրուր ողջ աշխարի, հալալ եք ես ասում, բարի, բարի, դու դեր երազում ես կատարելու, վրեժում ես պատմությունից դեր հանելու, բարի, Գասպան, դեր քո ձեռքին է կարոտում, Սաստա հողը վար ու հերքի է կարոտում, բարի Սասուն, մինչև ողջ հայերին դու ամբարես, և այս բարը մասիս լերան, լանջին բարես։